Ուշադրություն, Mixed Fight Events մրցաշարը վերադառնում է Հայաստան։ Սեպտեմբերի 3-ին, ժամը 19-ին մի կամարզադահլիճում տեղի կունենա K1 և MMA միջազգային 10 պրոֆեսիոնալ մենամարտ։ Մեծ շոու համերգային ծրագիր Մենք Project-ի հետ միասին։ Կմասնակցեն մարզիկներ Իսպանիայից, Բրազիլիայից, Ռուսաստանից, Իրանից և Հայաստանից։ Մրցաշարը կհերարցակվի ուղիղ եթերով 75 երկրում։ Բաց չթողնեք, տոմսերը սահմանափակ են, արժեքը 2000 դրամ, VIP տեղեր 100,000 դրամ։ Հեռախոսահամար 098 66 67 67։